1963, Leonid Brezhnev, when Karsh went to Moscow to photograph the Soviet leadership of there. And these. Watching this Canada, that's the channel of the making of the bus. That's not you come in a generation of our own, but I'm not going to Canada see my priority. As I look at what you use for Canada, I'm not in my head, still dressing me as a child, working in Kazan, Avasal Child, after the child, Pandu Kakana Child, Pamaki Child. As gain you've grown a Kanaka Sunday, Jamanaka Kitash Karu, Canada, as Monsha Kutain, as Makron, as a Kutanava, Urinaka Hansen, it used the Nero. Որ մարդկանց միջև տարբերությունը պետք է ոչ թե ճշտամանքի աղբյուր լինի, այլ հիմք ծառայի բարեկեցիկ երկրի կառուցման համար։ Մենք հայերս սեփական փորձով ենք համոզվել, որ կանադական աշխարհայացքի այս ազնիվ գաղափարները սուստ բառեր չեն։ Կանադան առաջիններից մեկն է, որ պետական մակարդակով օգնության ձեռք մեկնեց մեծ եղել վերապրածներին, ապաստան տրամադրելով և նոր կյանք սկսելու հնարավորություն տարով 109 հայ ողքերի Կանադայի ազնիվ փորձ անվանումը ստացած այս նախաձեռնությունը առաջիններից մեկն էր այն մարդասիրական ծրագրերից, որոնցով այսօր Կանադան հայտնի է ողջ աշխարհում։ Ճանաչելով հայության ազգանունը, ինչպես օրենսդիր, այնպես էլ գործադիր իշխանությունների մակարդակով, Կանադան ևս մեկ անգամ հավաստեց իր հավատարմությունը համամարտկային բարձրագույն արժեքներին։ Բարձրագույն գնահատում Կանադայի վարչապետների կողմից ամեն տարի ապրիլի 24-ին հայոց ազգանության տարածքների նվիրված գործերը։ Կանադան միջազգային անվտանգության և կայունության գործում մեծ ներդրում է կատարում աշխարհի տարբեր անկյուններում իր մասնակցությունը բերելով խաղապահ և մարդասիրական առաքելություններում, ինչի ակունքներում կանգնած է Կանադայի նախկին վարչապետ, խաղաղության նոբելյան մրցանակակիր Լեստեր Պիրսոնը։ Հայաստանը ևս փորձում է միջազգային ասպարեզում իր ներդրում ունենալ ինչպես խաղաղապահության, այնպես էլ մարդասիրական առաքելությունների և մարդկության դեմ հանցագործությունների կանխարգելման գործում։ Այս ամենը բարարդքով է ստեղծում միջազգային հարթակներում Հայաստանի և Կանադայի կողմնորոշվածության համար։ Առհասարակ ցանկանային նշել Հայաստանի և Կանադայի արդյունավետ համագործակցությունը ֆրանկոֆոնիա միջազգային կազմակերպության շրջանակներում, բարձրագույն գնահատում անցյալ տարի Մադագասկարում, ֆրանկոֆոնիայի վերաբերողի ժամանակ Կանադայի արտահայտած սկզբունքային ներդրումը 2018-ին կազմակերպության հնաժողովի Երևանում անցկացնելու որոշման ընդունման գործում։ Ինչպես դեսպանը նշեց, այս տարի հունվարին մենք հանդիսավոր պայմաններում նշեցինք Հայաստանի և Կանադայի միջև գրանագիտական հարաբերությունների հաստատման 20-ամյակը։ Մենք հպարտ ենք, որ անցնող քառորդ տարի ընթացքում փոխադարձ հարգանքի և վստահության հիման վրա Կանադայի հետ հաստատվել են ջերմ, բարեկամություն և սերտ համագործակցություն։ Տեղի են ունեցել բարձր մակարդակի փոխհատուցումներ, ստորագրվել են բազմաթիվ ինչ պետական համաձայնագրեր, իրականացվում են ամենատարբեր ոլորտներին առաջվող ծրագրեր, տարեստարի զարգանում և թափ է առաջում ժողովրդական դիվանագիտությունը։ Գուանակության պետք է նշեմ այն պատկառելի ավանդը, որ հայ-կանադական հարաբերությունների զարգացման մեջ ներդնում է Կանադայի բազմահազարավոր հայրենիքը։ Վստահ եմ, որ հայ-կանադական հարաբերությունները շարունակեն զարգանալ բարեկամության և համագործակցության ոգով, գրանցելով նոր տպավորիչ նվաճումներ։ Սիրելի բարեկամներ, կրկին շնորհավորում եմ Կանադայի հարավիցուն ամենակարծությամբ և լավագույն մաղթանքներս եմ խոհում կանադացի մեր բարեկ